Varieré Colori, Varieré Guami. Varieré cosa valjan. Այսօր իմ կոֆի չաթի հերթական 16-րդ թողարկումն է եւ այսօր շատ հետաքրքիր հյուր ունեմ Ֆրանսիայից, Թուլուզ քաղաքից, Անի Հովանեսյանը, նորից ողջույն Անի։ Ողջույն, շնորհակալ եմ Սամվել, որ ինձ Այսօրվա կոֆի չաթի մուտքը ինչպես միշտ սուրճով է։ Այո, պատրաստ։ Բոլորդ հուսով եմ սուրճը պատրաստել եք և սպասում եք մեզ։ Ասեմ, որ այսօրվա կոֆի չաթը, ինչպես նշեցին, հյուրը Ֆրանսիայից է և սա մեր 16-րդ կոֆի չաթերից 7-րդն է, որ արտասահմանյան որևիցե երկրի հետ ենք անցկացնում։ Այսօրվա մեր թեման շատ հետաքրքիր է, ինչպես ասեցի, հյուրն է Անի Հովանեսյանը, ով ապրում է Ֆրանսիայի Թուլուզ քաղաքում և Makro Creator ուսումնական կենտրոնի հիմնադիրն է և դրական մարքեթինգի խորհրդատու և կոուչ։ Ի դեպ ասեմ, Անի, այս լայվով, այսօրվա կոֆի չաթով գենդերային անհավասարությունը ես կոտրեցի, քանի որ դուք առաջին հյուրն եք, մինչև հիմա չգիտեմ ինչու միշտ տղամարդիկ է եղել, առաջին անգամ, այնպես որ կարծրատիպեր եք կոտրում արդեն մեր կոֆի չաթերում։ Ողջույն նորից ու կխնդրեմ, ինչից սկսենք, որ ասում ենք դրական մարքեթինգի խորհրդատու, ինչ ասել է դրական մարքեթինգ։ Ողջույն կրկին, նախ մինչև հարցին պատասխանելը ասեմ շատ շնորհակալ եմ, որ ինձ էլ հրավիրեցիք, ընդգրկեցիք այս հետաքրքիր ծրագրի մեջ։ Նայեցի մի քանիսը, շատ դուրս եկավ, շատ հետաքրքիր, շատ լավ էր վարվում և ուրախ եմ, որ մեծ հանդիսատես ունեք, համենայնդեպս շնորհակալություն։ Դրական մարքեթինգը ես իմ համար տենց տերմին եմ վերցրել, ինչու, որովհետև դա արդեն 15 տարի է, որ մարքեթինգի մեջ եմ, այսպես ասած, եւ մարքեթինգը իմ համար սիրո պատմություն է։ Ես ամեն օր սիրահարվում եմ նորից մարքեթինգի վրա եւ ամեն տարիների ընթացքում ես սկսել եմ ասիստենտով, վերջացրել եմ մինչև ղեկավար մի ամբողջ բաժին, հասկացել եմ, որ ինձ մի քիչ ասում էին, որ ես ոնց որ սև ագռավ եմ միշտ եղել, այսինքն միշտ մոտեցումս ուրիշ է եղել, միշտ ալտերնատիվ բաներ եմ առաջարկել, որ եղել են մենեջերներ, հավանել են, արել են կամ ինչ լավ ա եղել, եղել է չեն ընդունել, չեն կարել, բայց այդ դրականը իմ համար շատ կարևոր է, ինչու, որովհետև այսօրով մարքեթինգը ունի շատ ինչ-որ բացասական կոնոտացիա ունի, արտահայտություններ կան, հա դա ընդամենը մարքեթինգ է, հա դա ընդամենը կոմերս է կամ ընդամեն, այդ մարքեթինգը հիմա շատ ինչ-որ նեգատիվ բան ունի, դրա համար որպեսի ես բացատրեմ մարդկանց, որ չէ, մարքեթինգը դա լրիվ ուրիշ բան է, մարքեթինգը դա արվեստ է նույնիսկ, և դրա համար դրական մարքեթինգ տերմինն եմ առաջ բերել, և իրոք իմ մեթոդների մեջ ես խառնում եմ շատ ուժեղ ուրիշ մեթոդներ, DJ-ի պես սենց երաժշտությունը խառնում եմ, ուրեմն Ռոզենբերգի երևի լսած կլինեք իհարկե, ոչ non-violent communication, transactional analysis, իհարկե այդ ամբողջ մեթոդները, Agile, իհարկե ճկունության մեթոդները, և հասկանալով, որ այս բոլոր մեթոդները ոչ միայն գալիս այսօր լրացնում են մարքեթինգը, այլ իրանք քիչ-քիչ դառնում են մարքեթինգի մասնիկ։ Եթե մենք ուզում ենք դրական լավ մարքեթինգ մատակարարենք, ապա այո, իրենք դառնում են մասնիկ։ Շատ հետաքրքիր է, որովհետև ես ինտերնետում նայեցի, ասենք դրական մարքեթինգ ոչ միտեղ այդ տերմինը չգտավ, միայն ձեր մոտ, ասենք որ նայում էի ձեր CV-ն ու տեսնում դրական մարքեթինգ շատ հետաքրքրում է, ինչը այդ կարծիքի իհարկե շատ կա, որ ասում են մարքեթինգը դա ասենք վաճառքեվատ իմաստով, վաճառքը չի վատ իմաստով, ցավոք, այո, մարքեթինգը դա ուզում եք մարդկանց վրա վաճառել, խափեք մարդկանց, հա, գովազդային տարբեր արշավներ եւ այլն, բայց իհարկե շատ կարևոր է նոր ժամանակներում այդ դրականությունը, իհարկե, որովհետեւ այսօր մեր հիմնական թեման այդ մարքեթինգի էվոլյուցիա ասածը, հա, ասենք թե ավանդական մարքեթինգ եւ կարար մարքեթինգ, օրինակ Ֆրանսիայում որտեղ այդ սահմանը կա հիմա ավանդականից նորարար, թե դեռ ավանդական են, երբ կանցնեն կամ անցել են արդյոք, մի քիչ կուզենամ Ֆրանսիայի հետ կապված փորձառությունը կիսեք մեզ հետ։
Այո, գիտեք, իրոք որ թվում է, թե այո, Ֆրանսիան, այսպես ասած, մի քիչ հեռվից քաղցր է շատ թվում, բայց չէ, ցավոք, ես արդեն 15 տարի է ստեղ պայքարում եմ, շատ մեծ պայքարի մեջ եմ եւ դրական մարքեթինգի հավար, բայց նա երկրորդ պայքար ունեմ, որ ես տեսնում եմ, որ դեռ Ֆրանսիայի ձեռնարկությունները, լինեն փոքր ձեռնարկություններ, լինեն շատ մեծ ձեռնարկություններ, դեռևս մնացել են շատ ավանդական, դեռևս մնացել են կառչած, այո, հին մարքեթինգից, սենց ոնց որ չկարողանան փորձեն, այսինքն մի քիչ իրենք չեն սիրում փոխել, գիտեք, ֆրանսացիք մի քիչ այդ կոմֆորտնի զոնայից, այսպես ասած, դժվար են դուրս գալիս, փոփոխությունները շատ դժվար են ընդունում, եւ նկատում եմ, որ երբ որ ես խորհրդակցում եմ իրենց, շատերը գիտեն մարքեթինգային հիմնական, ասենք, կանոնները, մոդելները, մեթոդները, ինձ ասում են, այ սենց կանենք, սենց կանենք, բայց իրենք լրիվ ավանդականի մեջ են շատ, որը վատ չէ, այսինքն հիմքը մարքեթինգի դա գիտությունն է, դրանից չենք կարող փախնել, ինքը շատ լավ գիտություն է, ինքը ոնց որ տունը պետք է ունենա հիմք, տենց էլ մարքեթինգի գիտությունը հիմք, բայց հետո կան արդեն մեթոդներ, կան ոչ միայն ինչ-որ կրեատիվնի մեթոդներ, այլ լուրջ մեթոդներ, որոնք իրանց ապացուցել են, օրինակ Կապույտ օվկիանոսը արդեն 20 տարի է իրեն ապացուցել է, բայց ես երբ որ ստեղ ասում եմ Կապույտ օվկիանոս ձեռնարկությունների, նախ չգիտեն, իրոք չգիտեն, որ ահավոր է, իսկ մյուս կողմից ասում են, հա լսել ենք, բայց ահա մի քիչ ռիսկային է եւ այլն եւ այլն, այսինքն շատ դժվար են իրենք գնում նորին, իսկ ասեմ, ես արդեն ինչքան քանի ամիս է Հայաստանի հետ վեբինարներ եմ անում, Եվ չեք պատկերացնի իմ հաճույքը, որ աուդիցիան ցան լրիվ ուրիշ որակի է, ես ասենք մեկ-մեկ հարցնում եմ, ինչ է ձեր համար մարքեթինգը, մեկ էլ ջահելները ինձ սկսում են Սեթ Գոդինից օրինակներ տալ, ասում եմ, վայ, ցավները տանեմ, ասում եմ, ես ինչ լավ բան եք ասում, իրանք արդեն նորարարի մեջ են, իրանք արդեն ցիտացիաներ են անում Սեթ Գոդինը, որը իմ համար այս նոր արդյական մարքեթինգի, այսպես ասած, թակավորն է, եւ շատ հետաքրքիր է, որ եղել է Ֆրանսիայում, օրինակ, դաս եմ տվել մեծահասակներին, բիզնեսմեններ են, որոնք, ասենք, բիզնես պլան են գրում, եւ ես, ասենք, մարքեթինգի մասն եմ դասավանդում, հասարակ բան, ասենք, նպատակների մասին ենք խոսում, դե ասենք նախ խոսում եմ, որ մարքեթինգը պետք է նախ շատ ուժեղ ստրատեգիա ունենանք, ռազմավարություն, եւ սկսում եմ ասել խոսքի մեջ, ասում եմ, օրինակ, smart մոդելը, մեկի բոլորս են ստացել smart մոդելը, լսել են կամ չգիտեն, իսկ Երևանում վեբինար արեցի, smart-ը ասեցի, բոլորը հասկացան, գնացինք առաջ, ոչ մի խնդիր չեղավ, բայց տեսակետից լուրջ առավելություն ունեք, շատ մեծ առավելություն ես զգացի, այո, օվկիանոսի ռազմավարության մասին, այստեղ ենք արդեն 10 տարի այդ մասին ես խոսում եմ, բոլորը արդեն գիտեն կամ մեծամասնությունը, երիտասարդությունը առավել եւս ստանդարտ, ասենք, բան է, այդ տեսակետից է հետաքրքիր, այս ֆրանսիան չգիտեն ձեռնարկությունները, խոսքը փոքր միջին թե խոշորների մասին է, ինձ թվում է ամենաշատը փոքրերը, այսինքն եթե խոսենք դրանք, նույն կարող են տարբեր լինեն ճյուղերից, բայց օրինակ մեծ մասամբ, օրինակ վերցնենք, եթե փոքրիկ ձեռնարկություն, ասենք 2-ից 10 հոկեանոս ձեռնարկություն են, որոնք, ասենք, ինչ որ անում են աշխատանքներ, տան ռեմոնտներ, կամ էլեկտրականություն, կամ խանութ են բացանում, այ խանութի կոմերսանտները Ֆրանսիայում շատ թույլ են մարքեթինգից, այսինքն ես երբ որ իրենց հետ եմ աշխատում, ես ասում այսօրով կոմերսանտը, խանութ ունեցողը կամ ինչ-որ ծառայություն վարսավիրանոց, չէ, ունեցողը այլևս չի կարող վարել իր բիզնեսը, ինչպես նա վարում էր 10 տարի առաջ, որ հերիք էր լավ աշխատանք ունենար, լավ ձեռք ունենար եւ կլիենտները հավաքվում էին, չէ, այսօրով խանութ ունեցողը պետք է վարի իր ձեռնարկությունը, իր բիզնեսը, ինչպես մեծ մեծ ձեռնարկություններ, այսինքն մարքեթինգային մոտեցումը պետք է նույն մեթոդները օգտագործվեն, ինչ մեծ ձեռնարկությունները, բան տեսեք ինչ է իրավիճակը, ասենք Հայաստանում էլ կան խանութներ, օրինակ փոքրիկ մատերիալային խանութներ, որոնք իհարկե մարքեթինգ ասած կարողա շատ հեռու են, բայց մի մասը շատ լավ մանան երկասարդները նույն,
շատ լավ մարքեթինգ են անում, թվային մարքեթինգ են անում, կամ սոցիալական ցանցերում, իրենց ասենք խանութի մասին, դա կլինի տարբեր, ասենք թե բիժուտերիայի խանութ, դա կլինի նվերների խանութ եւ այլ տեսակի։ Այո, շատ, շատ, ես ասենք մթերային, բարենային խանութները բակայի, իհարկե այնտեղ Սովետության ժամանակի ժամանակաշրջանից եկած մտածելակերպը, բայց երիտասարդները լուրջ փոփոխություններ են անում։ Մենք մի քանի օր առաջ Գերմանացու հետ էլի զրուցում, էլի Բեռլինում մեծ լուրջ պրոյեկտներ են անում, ու խոսում ենք, համեմատում ենք նույն Գերմանիայի, արևելյան Գերմանիայի ձեռնարկատերերի արդեն գոյություն ունեցող ֆիրմաները ու հայ երիտասարդ սկսնակ ձեռներեսների Այո, իրոք, ես համաձայն եմ, այսօր ես Հայաստանից սկսել եմ ընդամենը 2-3 տարի է ինչ աշխատել, մինչև այդ ամբողջ ոնց որ իմ դասերը տալը եւ այլն դա Ֆրանսիայում էր եւ աշխատել է եւ իրոք զգում եմ այդ տարբերությունը, որ մարքեթինգի առումով հայերը շատ ավելի, այսպես ասած, կարելի ասել առաջ են, կամ օրինակ կաֆեները, ես շատ զարմացած էի, չեք պատկերացնում ինչքան ուրախացած էի, դե մենք հայերս շատ քրիստոնյա ենք, չէ, եւ անում ենք զատիկի պասը, շատերը անում են, օրինակ Ֆրանսիայում էլ են անում, բայց դա քիչ է, բայց մեկ է, այդ քիչը էլի կարևոր է, որպեսզի հաճախորդին գրավել, չէ, դա շատ, այդ քչամասնությունները նույնիսկ ավելի կարևոր են։ Ես բասի ժամանակ այստեղ ռեստորան չէի կարողանում գնալ, Սամվել, որտեղ ուր գնում էի անհնար էր, իրենք չէին ադապտացվում այդ նոր, այսպես ասած, ռեժիմին։ Եկա Հայաստան, հենց այդ մարտի հենց վերջին օրերն էր, ես հազիվ կարողացա հետ գալ, որտեղ կարանտինը սկսվեց, բայց ես եկա Հայաստան այդ մարտի այդպես 8-ներ, 9-ներ, եւ ինչքան ուրախացա, որ կաֆեն գնում էի, ոչ միայն իրենք առաջարկում էին բասային ուտելիքներ, այլ իրենք նաեւ ունեին մենյու հատուկ բասայինի համար, այսինքն դա խոսում է պարզ շատ լավ մարքեթինգային մեթոդի մասին, որը ադապտացվում է նույնիսկ ամենաքիչ քանակի հաճախորդների կարիքներին, եւ դա շատ հաճելի է։ Հենց այդ պատճառով է, որ այսօր ես իմս կոֆի չաթի ստատուսը Facebook-ում որ գրեցի, որտեղ ամենագրավիչ սրճարանները իհարկե Փարիզում, բայց իհարկե Երևանից հետո, որովհետեւ այդ տեսակետից մեր սրճարանները Չէ, իրոք, իրոք։ Դրաով ես միած կուզենամ ձեր ուրեմն որոշ ինֆորմացիա տալ առաջիկայում սպասվող, հա, հուլիսի 7-ին, որ վեբինարների մասն էիք նշում, Անի Հովանեսյանը վեբինար ունի QuickStart-ի հետ, հուլիսի 7-ին, ժամը 7-ին, կոչվում է Agile մեթոդները կամ ճկուն մեթոդները մարքեթինգում, շատ հետաքրքիր ուրեմն մեթոդներ կան, որի մասին մեկ երկու բան մենք այսօր իհարկե կխոսենք, կամ էլ արդեն խոսեցի, բայց հիմնականում կխոսենք այսօրվա ուրեմն սեմինարի, որովհետև այստեղ էլի նույնիսկ մենք Agile-ի սովորենք ասել կամ ճկունին, հա, սովորենք ասել project management-ի, բայց ասենք մարքեթինգի մեջ իհարկե նոր տերմինա կարելի է տրամաբանել, բայց նոր տերմինա, ունենք մեկ բան, ինչը կնշեք, որ համակում եք մարքեթինգի մեջ ճկուն մոտեցում, դրա համար անունը դրել եք Agile Marketing։ Այո, ճիշտ եք ասում, ճկունությունը գալիս է, այսպես ասած, ինֆորմատիկ աշխարից, project management-ից, դրանք նոր մեթոդներ չեն, արդեն մի 15 տարի եկա, եւ էլի շատ դժվար է գալիս Ֆրանսիա, Ամերիկայից է եկել, շատ-շատ դժվար է, այսպես ասած, դեռ ադապտացվում Ֆրանսիայում։ Հայաստանում ահագին լսել եմ, որ շատ company-ներ, IT company-ներ աշխատում են Agile-ով։ Պարզապես Agile-ը ես երբ որ առաջին անգամ նախ սեմինար անցա, հետո երկրորդ անգամ արդեն գնացի երկու օրվա, ցենց շատ խտացված ուսում առա երկու օրանոց, ու այդ ժամանակ, որ ինչքան դասը առաջ էր գնում, ինչքան մեթոդներ այդ Scrum-ը եւ այլն ինչքան անցնում էինք, ես հասկացա, որ ես արդեն այս քանի տարիա, որ մարքեթինգ եմ անում, ես արդեն Agile եմ անում, այսինքն ես դա արդեն իմ մեջ ունեի ու հակի չգիտեի, որ առանձին տենց մեթոդ կա, հետո պարզ է, դա ավելի դու մեթոդավորում ես, ավելի դարձնում ես քեզ համար կարևոր, եւ հետո նկատեցի, որ շատ կոլեգաներ, այսինքն մարքեթինգի մեջ սկսեցին արդեն խոսալ
Agile marketing, որովհետև այդ շատ համընկնում է, այսինքն այդ Scrum-ը, որ դու անընդհատ վերադառնում ես հաճախորդին, դեռ ապրանքդ չվերջացած, ամեն էտապին վերադառնում ես, այսինքն նախ ես մասն ես սարքում, գնում ես ցույց տալիս, ասում ես, «Այ ինչ եք կարծում, պրոտոտիպ եմ արել, ինչ եք կարծում»։ Դուր գալիս, ասա վերցնում, ասում ա, «Չէ, ես ինձ կխանգարի», այն ասում ա, «Չէ»։ Այդ ամեն էտապը անելով ես անում էի Եվ զգում էի, որ ինչքան հաճախորդը իրեն զգում էր, ոնց որ ձեր թատրոնի դերասան։ Եվ ինքը դառնում է մասնակից։ Այ մի քանի առաջ դուք էլ արեցիք ձեր կոֆիժանակ, Բելգիայում մի հատ երիտասարդ կար, չէ՞, որ pancake-ներ է վաճառում։ Ինքը դա ասեց, դե հաստատ երևում է, որ ինքը սովորել էր այդ մարքեթինգը, այդ մեթոդը, որը ես ինքս դասավանդում եմ, բայց ինքը ասեց, ասում է, այ որպեսի մեր հաճախորդը լինի մեր, այսպես ասած, մասնակիցը, մենք իրեն հարց ենք տալիս։ Եվ այդ հարցումներ ամբողջը, գիտեք, նյուանս է ներևում, բայց այնքան կարևոր են, որտեղ հետո հաճախորդը արդեն դառնում է դեսպան մեր համար, եւ ինքը արդեն սկսում է ինքը բերել հաճախորդներ, եւ մենք սկսում ենք գնալով քիչ գումար ծախսել կոմունիկացիայի վրա։ Շատ ավելի իհարկե գումար ծախսելու ուծու լրացուցիչ ռեսուրս չդնելով, որ մարքեթինգը, ամենալավ մարքեթինգը իհարկե հաճախորդներին ներգրավվածությունը դարձնել որպես դեսպան, բայց product-ից product, դա ծառայությունից ծառայություն դա կարող է փոփոխվի։ Չէ՞ օրինակ որ սրճարանների մասին են խոսում, Հայաստանը Երևան սրճարանները, չէ՞ որ զատիկի ժամանակ ադապտացնելը, կարող ենք հենց agile marketing, այդ մոտեցումներից մեկը։ Այո, դա agile marketing-ի ինչ որ մի մոտեցումներից մեկն է։ Այո, որովհետև դա նշանակում է, որ իրենք մինչ այդ լավ ուսումնասիրել են հաճախորդին, որը սրճանի մեջ հեշտ է, դա արագ է հերիք է իմանալ ժողովրդին, բայց B2B բիզնեսում ավելի բարդ ճյուղերում, որոնք մի քիչ ավելի կարիք ունեն շուկան լավ ուսումնասիրելու եւ հետո առաջարկելու agile մեթոդները, գիտեք, agile-ը ես ինչի եմ ասում, որ այսօր մարքեթինգի հենց մասնիկ է կազմում, որովհետև այլևս չենք կարող չանել, այլևս չենք կարող չգնալ հաճախորդին հարց տալ, թե ինչպես անել, որպեսզի ադապտացնել մեր product-ը, որովհետև մեր product-ը կլինի, այսպես ասած, արդեն կողքի վրա եւ չի համապատասխանի հաճախորդին։ Դրա համար agile մեթոդները մեզ թույլ են տալիս, որ մենք շատ մոտիկ լինենք եւ հաճախորդը դա շատ գնահատում է։ Եվ արդեն, ինչպես ասեցի մի քիչ առաջ, ինքը արդեն ուրիշներին է խոսում մեր մասին եւ այսպես ասած ականջից ականջ գալիս է եւ նոր հաճախորդներ են առաջանում։ Շատ հետաքրքիր է, մանավանդ այս COVID-19-ի այս process-ները, թե ինչ հատ է ունենում, ինչպես են փոփոխվում process-ները, ինչպես մարդկանց ճաշակները, ինչպես են փոփոխվում մարդկանց մոտեցումները։ Մենակ մարքեթինգում ձեր կարծիքով ինչ կփոխվի, նույն է agile-ի տեսակից, սա ինչ կփոխվի մարքեթինգային մոտեցումներով, հաշվի առնելով, ասենք, Ֆրանսիայի օրինակը, որտեղ ասում եք, որ կոնսերվատիվ են, դժվար են comfort zone-ից դուրս գալիս, մի քիչ ավելի ավանդապահ են եւ այլն։ Ինչ փոփոխություններ են սպասվում մարքեթինգի ոլորտում ձեր կարծիքով։ Իմ կարծիքով, ինչպես եւ բոլոր այսպես ասած կրիզիսների ժամանակ, միանգամից դեմքները բացվում է մարքեթինգի առումով։ Ինչու եմ ասում սա։ Օրինակ, COVID-ը, ինչպես եւ մյուս կրիզիսները, չնայած իմ համար ես կրիզիս բառը չեմ սիրում, ես առաջատ COVID-ը համարեցի հնարավորություն որոշ բաներ հասկանալ կյանքում եւ առաջ գնալ եւ սովորել եւ կարդալ, բայց համարենք պետական առումով եւ տնտեսական կրիզիս, չէ՞։ 2008-ին էլ եղավ շատ մեծ Ֆրանսիայում եւ ընդհանրապես աշխարհում ֆինանսական կրիզիս։ Եվ այդտեղ նույնպես, ինչպես հիմա, ձեռնարկություններ կան փակվեցին, ձեռնարկություններ կան չփակվեցին, հակառակը ավելի աճեցին։ Այսինքն, էլի երևի չեմ ուզում կապեմ ճկուն աճի մեթոդների հետ, բայց էլի եթե ձեռնարկությունը ինքը արդեն հիմքից ճկուն է, այսինքն ինքը պատրաստ է ռիսկերի, ինքը ունի ֆոնդային ավելո, այսինքն ռիսկային ֆոնդ ունի, եթե ինքը մտածել է ապագայի մասին եւ ինքը պատրաստ է կրիզիսներին, ապա այդ ժամանակ հնարավոր չի,
որ պարզապես մի փոքր կրիզիսից, ինչքան էլ որ ինքը միջազգային լինի, ամեն ինչ միանգամից քանդվի։ Այսինքն մարքեթինգի մեջ միանգամից երևում է, երբ որ 2008-ին էլ շատ ձեռնարկություններ Ֆրանսիան փակվեցին եւ մարտիկ բողոքում էին, որ ինչպես կարելի այսպես պետությունը մեզ չի օգնում, չէ, ձեռնարկությունը պետք է չսպասի, որ պետությունը իրեն օգնի։ Ձեռնարկությունը ինքը պետք է ունենա ամուր հիմք, որպեսի կրիզիսներին ինքը այսինքն ճկուն ձևով ինքը կարողանա ինչպես ծառը, չէ, ճոճորվում է քամու հետ կապված, ինքը ադապտացվում է։ Նույնիսկ ծառեր կան, որ իրենք մինչև վերջ ունակ են պարկել հողի վրա, որ չէ, այսինքն այդ ճկունությունը իրենք ունեն։ Ձեռնարկությունն էլ պետք է նույնը լինի, որովհետև դա շատ կարևոր է եւ ապագան դա է, էլի ադապտացվել հաճախորդին։ Նա օրինակ բերեմ, չմոռանաք ձեր հարցը, Սամվել ջան, ես կարծեմ նույնիսկ LinkedIn-ում post էի արել դրա մասին, գնացի մի անգամ հացթուխի մոտ, որը իմ հացթուխը չէր, այլ ուրիշ, որտեվ այդ ժամանակ այդ կողմերն էի, եւ մտա մի հատ հացթուխանոց, որտեղ տեսա, որ դե այս COVID-ից նոր էինք բացվել, ամեն ինչ նոր էր, հələ այդ դիմակները շատ պարտադիր էր, բան մտա եւ հացթուխը ուրեմն բան արեց, բարի ձեզ, բարի ձեզ, ինքը մասկայով էր, բայց ձերքերին չուներ ոչ մի ձեռնոց, ոչ մի բան, եւ ինքը այդ փողին էր ձեր տալիս, հետո կասային էր ձեր տալիս, հետո մի քանի հատ հաց ձեր տվեց, ինձ ընտրեց ու տվեց, երբ որ ես հրաժարվեցի այդ հացը վերցնելու, ինքը շատ ուժեղ զարմացավ, ու ես պարզապես ոչի բան չասեցի, աստի շնորհակալություն եւ գնացի։ Այսինքն հնարավոր չի այսօրով, եթե ձեռնարկությունները չադապտացվեն, չէ՞ որ տեսեք, կարիքը այսօրով ինչ է, կարիքը հիմնական հիգիենա, հակավիրուսային, հակաբակտերիական, այսինքն դրանք այն ամենա տարական, ամենամինիմալ կարիքներն են, որոնք շատ այսօրով զարգացել են կապված այս վիրուսային կրիզիսի հետ։ Եթե հասարակ նույնիսկ հացթուխը, որը այդ բան ինքը դաժե մինչև COVID-ը պետք է աներ, չէ՞, որտեվ կասան շատ կեղտոտ բան է եւ այլն, բայց ինքը նույնիսկ COVID-ի ժամանակ չի անում, եթե ինքը չի դուս գալիս փաստորեն իր։ Ուղղակի շատ ձեռնարկություններ են լավ իմաստով, ասենք այդ օգտագործում են որպես մարքեթինգային գործիք։ Այո։ Դեզ այդ ուտեցումները մարքեթինգ, ավտոհանման եւ այլն, որտեվ գնալու կարևորվում է, մարտիկ ավելի շատ հաճախում են հենց այդ տեղեր, որտեղ այդ կանոնները պահպանվում են, բայց նորից ոլորտից ոլորտ փոփոխում է մոտեցումները։ Մենակոր ասում եք պետությունից ակնկալեքներ չունենան, ոլորտներ կան հիմա աննախադեպ իրավիճակեր, ասենք հորեկա սեկտորը, հա, իրանք ուղղակի նույն ռեստորանները, սրճարան։ Այո, չէ, դա համաձայն եմ, ինչ խոսք, դա ոնց որ ասում են մեդալի մյուս կողմն է, իհարկե եթե մենք չենք խոսում մարքեթինգի մասին, այլ խոսում ենք արդեն պետական, տնտեսական հարցերի մասին, ինչ խոսք, պետք է պետությունը այն ինչ որ կա, որ պետք է լինեն օգնությունները, ամեն դեպքում դա կա։ Ուղղակի ես այդ օինակը բերել էի նրա հետ կապված, որ երբ որ ձեռնարկությունը արդեն առողջ չէ հիմքից, այսինքն չի նախատեսել ռիսկային ֆոնդ, չի նախատեսել ինչ որ ճկունություն, այդ ժամանակ դժվար է, որովհետև եթե բացի դրանից նաև պետությունն էլ չի օգնում, այդ ժամանակ ընդհանրապես դժվար կլինի, այսինքն այո, ես դա իրոք խոսում էի դրա հետ կապված։ Ամեն դեպքում իսկապես նենց իրավիճակ էր այս COVID-ի հետ եւ դեռ ցավոքը շարունակվում է, որ շատ շատ բաներ են փոխվում, մենք հնարավորա չենք էլ զգում դա, բայց փոփոխությունները շատ շատ են, որովհետեւ նույն սրճարանները, ռեստորանները այն նույն թափով, այն նույն ծավալով, իհարկե մանավանդ ամառը իման շատ դժվար է լինելու, ամառը որ տուրիստները չեն գալու, ցավոք ես իրենց ցանկանում եմ մեծ համբերություն, որտեվ շատ դժվար է լինելու,
Բայց ճիշտ եք ասում, շատ ճիշտ բան ասեցիք, Սամվել, որ այս COVID-ը նաև մեծ հնարավորություններ տվեց։ Օրինակ, ես մի քիչ ուսումնասիրեցի սպորտային զալերի այդ բիզնեսը, մի քանի տեղ նույնիսկ հատուկ գնացի, իմն էլ գնացի, խոսեցի բան։ Իրենք շատ նոր սեգմենտներ են սկսել ձեռք բերել, որտեղ COVID-ի պատճառով իրենք հիմա էլ որ գարունը բացվեց, արդեն հնարավորություն կար, իրենք դասերը անում են դուրսը։ Այսինքն բոլոր զալերն էլ մի փոքրիկ sense կամ պարկինգ ունեն, կամ ինչ-որ տեղ ունեն, դա հարմարացրեցին, նույնիսկ մի մասը դուրս է սկսեցին կանաչ բաներ դնել, ինչ-որ բույսեր եւ այլ, որ հաճելի լինի, եւ դուրսն են անում, եւ իրենք փաստորեն գրավում են այն սեգմենտին, որը չեր սիրում փակվել, փակ տեղ շնչել, վատ օդ շնչել եւ այլն, եւ այդ սեգմենտներին իրենք սկսեցին գրավել, եւ հիմա անում են դուրսը, հանում են մագնիտոֆոնը դուրսը դինամիկներով եւ այլն, եւ շատ լավ անում են դասերը, հոյակապ ադապտացիա մարքեթինգային շատ լավ օրինակ։ Շատ լավ օրինակ է, Երևանում էլ արդեն անում են հոյակապ է։ Հայտարարել, որովհետև կան մարդիկ, ովքեր հաստատ ուզում են աճախեն, բայց ձեր ասած ուղղակի խուսափում են փակ տարածքներից, բայց բացօթյալ տարբեր իր օգուտներ ունի, ասենք սկսած նրան, որ մաքուր օդ, բացօթ եւ այլն, իհարկե միջավայրը շատ ավելի հետաքրքիր է։ Ես այստեղ մի հատ հարց ունենք, մենք խոսեցինք մարբանը երկնագույն օվկիանոսից ու հարց են տվել մեզ, ինչ է երկնագույն օվկիանոսը, կարող ենք ասել ինչ է դա, որպեսզի մեր կոլեգայի հարցին պատասխանենք։ Այո, ճիշտ եք ասում, կներեք, որ ես նշեցի, բայց ժամանակ չունեցա։ Ուրեմն դա մոդել է, որը առաջինը, ուրեմն իրենք երկու գիտնական են, որին իրենք են դրանք հիմնադրել, այսինքն իրենք պրակտիկ գիտնականներ են, եւ այդ մեթոդը իրենք, այսպես ասած, փորձարկել են ձեռնարկությունների հետ, հետո գրել են իրենց գիրքը։ Ուրեմն Կիմ եւ Մորգան երկուսն են իրենք գրել, եւ գիրքը հենց այդպես էլ կոչվում է՝ Կապույտ օվկիանոս։ Դա մոդել է, այսօր ինքը օֆիցիալ մոդել է, եւ առաջիններից մեկը, որը այդ մոդելը օգտագործել է, դա Սթիվ Ջոբսն է, iPhone-ի հետ կապված, եւ մնացած որ իր ես ինձ մոտ նայում եմ, ինձ մոտ կայ է քիրքը, ուղղակի նայում եմ, թե որտեղ է, թե որտեղ է, այո, հիմա գտեք, վերեք, հա, եւ այդ մեթոդը իրենից ներկայացնում է մի ուղություն, որը դուք երբ որ ասենք կա ստրատեգի գալուբով ակյանը, շատ լավ է։ Այսինքն դուք վերցնում եք, ասենք, մի բիզնես եւ տեսնում եք արդյոք տրադիցիոն ձևով ձեր բիզնեսում ինչն է կատարվում, ասենք թե ես տրադիցիոն այս իմ բիզնեսի մեջ պիտի անպայման ստրախովկա տամ, բայց մեկ ես նկատում եք, որ այդ ստրախովկան ձեր սեգմենտներին ընդհանրապես չի հետարկում, եւ դուք շատ մեծ գումարներ եք ծախսում։ Այսինքն դուք նայում եք, թե ձեր բիզնեսը ինչ ունի տրադիցիոն կրիտերիաներ, դուք այդ կրիտերիաները աշխատում եք հանել, եւ հետո անում եք շատ մեծ, իհարկե, շուկայի ուսումնասիրություններ, որպեսզի հասկանաք, ինչ նոր կրիտերիաներ կան, որոնք տրադիցիոն ձևով չկան իմ բիզնեսի մեջ, բայց գրավում են հաճախորդին։ Մեկը թողնում եմ, մյուսը վերցնում եմ իրար հետ, եւ այնպես եմ անում, որ ես լինեմ ինովացիոն, այսինքն ես այո, արժեքային ինովացիա եւ միակ լինեմ, բայց այդ միակությունը երկար չի տևում, որովհետեւ հետո մեզ իհարկե կոպիա են անում, բայց ինչ որ մի ժամանակ ես մենակ եմ լինում եւ կարողանում եմ շատ մեծ սեգմենտներ ձեռք բերել եւ լինել նորարար եւ լինել ինովացիայի մեջ, բայց ինքը ոչ թե տեխնիկական ինովացիա է, այլ արժեքային ինովացիա է։ Հոյակապ, ես շատ եմ սիրում։ Մենք դա մեր ընկերությունում BSC-ում բազմաթիվ անգամներ կիրառել ենք եւ շարունակում ենք կիրառել, ու բազմաթիվ հաճախորդների համար դրիմ նոր ռազմավարություն ենք մշակել, եւ հիմնական գաղափարը մեր մոտեցումը ինչ է, երկու տարբեր մրցունակ շուկաներից դուրս ենք բերում մի product կամ ծառայություն, այո, մի նիշա, որտեղ ինքը դառնում է միակը, ձեր ասած կար ժամանակահատված, բայց ժամանակահատվածում մեկ ուրիշ կապուտ օվկիանոսի ռազմավարություն ենք
մշակում ու տարբեր ոլորտներում իրար նանացրել է, օրինակ ամենաթարմ օրինակներից մեկը չրերի ոլորտում էր, երբ որ չիր արտադրողները շատ են, ընկերություններից համար, ընկերություններից մեկի համար այդ ռազմավարություն մշակելը գտնվում է BNP-ի նիշա, որտեղ ինքը որոշ ժամանակ եղավ միայնակ։ Հոյակապ։ Իր չրերը վաճառում էր կորպորատիվ շուկային, գրասենյակներին, բանկերին, ու մի մոտ 1 տարի, 1 սեզոն եղավ միակը, որտեղ մնացածը վաճառում էին շուկաներում, խանութներում, այո։ Մեծ ծավալի գրասենյակը, մեր նման գրասենյակները, ուղղակի ժամանակ առ ժամանակ մարտակալվում է։ Դա ուղղակի շատ փոքրիկ օրինակ է։ Հոյակապ, այո, հոյակապ։ Հարցին պատասխանեցին, Վիգեն, ուղղակի այս գիրքը փորձիր գտնել ինտերնետով ու կարդա, որովհետև իսկապես շատ լավն է։ Այո։ Եվ մեր այսօրվա վերջի թեմայի մասին կուզեի զրուցել, շատ կարևոր է կրթությունը, քանի որ դուք նաև համալսարանում դասախոսում եք մարքեթինգ, կրթության մասին, կրթությունը մարքեթինգի ոլորտում, մարքեթինգային կրթությունը ինչ մակարդակի վրա է հիմա Ֆրանսիայում եւ ինչ փոփոխություններ են սպասվում, եթե այդպիսի փոփոխություններ սպասվում են իհարկե։ Այո, ես ուրեմն դասավանդում եմ միայն մասնավոր համալսարաններում եւ իհարկե նախ ասեմ այդ տարբերությունը մասնավորի եւ պետականի, մասնավորները իհարկե շատ ավելի նորարար են իրենց մոտեցումը մարքեթինգի, այսինքն այն մեթոդները, օրինակ հենց նույն կապույտ օվկիանոսը կամ մյուս մոդել Agile-ը եւ այլն, բոլորը դասավանդվում են եւ փաստորեն ուսանողները արդեն, այսպես ասած, լսարանից գիտեն բոլոր այդ մեթոդները եւ կարեւորը, որ մասնավոր համալսարանները թույլ են տալիս շատ ժամեր, որպեսի դասերը լինեն ոչ թե տեսական, այլ լինեն պրակտիկ։ Այսինքն մենք միայն, այսպես ասած, ատելյե ենք բացում եւ կարողանում ենք այդ ամբողջը իրոք իրականացնել, որտեղ ուսանողը պետք է մաշկի վրա զգա, որպեսի մոդելը հասկանա։ Եթե թեորիապես այստեղից մտնում, այստեղից դուս է գալիս, այդ հնարավոր չի։ Նույնն էլ Հայաստանում, ինձ թվում է, ես որտեղ ունեմ գոլեգաներ, որոնք դասավանդում են, եվ զգում եմ, որ պետականում նույնիսկ, որ ի տարբերություն Ֆրանսիայի, պետականում արդեն իրենք կարողանում են ոնց որ այդ նոր մեթոդները կարողանում են իհարկե տալ, բայց ինչ խոսք, հասկանում ենք, որ երբ որ ես նաև դասեր եմ տալիս մասնավոր training center-ներում, այսինքն մեծահասակներին կամ բիզնես սկսողներին, բիզնես պլան գրողներին եւ այլն եւ ձեռնարկատերերին, անհատ ձեռնեցներին, զգում եմ, որ ամեն դեպքում ինչքան էլ որ իրենք ընդամենը 2 տարի առաջ են ուսանող եղել, ամեն դեպքում այդ երկրորդ սովորելը շատ կարևոր է, այսինքն սովորել փոքր խմբով, սովորել արդեն կոնկրետ ձեր բիզնեսի վրա, այսինքն ամեն դեպքում համասարանը ինքը իհարկե շատ շատ մեծ բազա է տալիս, բայց գում եմ, որ իրենք եւս ոնց որ երկրորդ անգամ ուզում են արդեն private training-ներ անեն, որպեսզի ավելի խորը այդ նյութը իմանան։ Հիմա քանի որ խոսեցիք այդ training-ների հետ կապված ու պրակտիկա, տեսություն, պրակտիկա, ես ուզում եմ իմ այս մոտակա ծրագրերից մեկը ձեզ ցուցադրել, իմ այո, նաև, որը կոչվում է ՍԵՍ մարաթոն, ուրեմն հուլիսի 6-ին, 8-ին եւ 10-ին օնլայն տրեյնինգ է 7 տեխնիկա ավելացնելու վաճառքները անորոշության պայմաններով, այստեղ կարող է QR կոդը սքանանել ու գրանցվել հենց հիմա, խոսքը ինչի մասին է, հենց ձեր ասած մոտեցման մասին է, որ տեսությունից պետք է անցնել պրակտիկային, օրինակ համալսարաններում մարքեթինգի ուսման վաճառքը չեն սովորեցնում։ Սովորեցնում են մարքեթինգային տարբեր գործիքներ, բայց ամեն ինչ մտածում է վաճառքների շուրջ։ Իհարկե, այո։ Չեն սովորեցնում, ասենք այդ ճկու մոտեցումները մարքեթինգով, բայց մի հետաքրքիր բան է, նույնը Հայաստանում է, իհարկե մասնավոր գումերը շատ ավելի ճկուն են, օրինակ իմ գիրքը, քո սեփական բիզնեսը Հայաստանում գիրքը, մասնավոր շատ գուհերի կողմից օգտագործվում է որպես ձեռնարկատիրության դասակիր։ Բայց գուհերին դա համարյա անհնար է process-ը ասնի, որպեսզի ադապտացվեն, հա, եւ վերջնել այդ ծրագիրը փոփոխել։ Այդ տեսակետից շատ լուրջ առավելություններ ունեն մասնավոր համ
sarayları. Örnek Çinaz petakanlarından aslında Ayo, kayları baş korsum yani. Aslında ayo. Այսինքն bu այստեղ Ֆրանսիայում այդ ճանապարհը ավելի երկար կլներ, եթե պետականի մասին խոսեին։ Մասնավորները ճիշտ եք ասում, ավելի հեշտությամբ կանեին, եւ այ հիմա արդեն կարելի ասել, օրինակ մեր համասանում էլ արդեն 2-3 տարի է վաճառքի դասերը քանակը շատացրել են, որովհետեւ Bir dasır kalmayız, vacar. Այո, հա, որտեղ դե մեր համասան որ մասնավոր է, իրենք այո, շատ լավ կադրեր են պատրաստում եւ վաճառքը նույնիսկ իմ գոհեգան է, որը դաս է տալիս, նստացնում է ուսանողներին եւ իրական ոնց որ negotiation-ի վիճակ է ստեղծում եւ մի քանի ուսանող պետք է իրար հետ կարողանան այդ negotiation-ը անեն եւ շատ կոնկրետ, շատ կոնկրետ։ Կամ ես էլ երբ որ օրինակ դաս եմ տալիս media training, այսինքն ինչպես ժուրնալիստների հետ կարողանալ դիմանալ ժուրնալիստական կյանքին, իսկ իրականում պրես կոնֆերենցիաներ եմ իրականացնում եւ ուսանողները իրենց մաշկի վրա մեկը ժուրնալիստ է, մեկը ձեռնարկատեր եւ իսկականից մեդիա տրեյնինգ ենք իրա։ Չէ, այդ առումով ինչ խոսքը բողոքել չեմ կարող, մասնավոր ձեր համասանները շատ լավ մոտեցում ունեն ուսուցման պրակտիկ։ Իսկ նոր տեխնոլոգիաների օգտագործումը մի կրթության, բիզնեսի, օրինակ VR, AR տեխնոլոգիաներ, արհեստական բանականություն, big data, ինչ ծավալով են օգտագործվում կամ ինչ է սպասվում մարքեթինգի տեսանկյունից հենց այդ տեխնոլոգիաները օգտագործման առումով։ Այո, հիմա շատ շատ ուժեղ ձևով է, մի քիչ ուշադ, մի քիչ ուշացումով Ֆրանսիան մի քիչ ուշ մտավ, ինչպես միշտ, այսինքն ուշ է ինքը վերցնում, երկու պատճառ կա, դե մեկը ինչպես ասացի, որտեվ այդ փոփոխություն չեն սիրում, բայց երկրորդն էլ, մի երկու մասնակիցների հետ խոսեցի, ֆրանսացին սիրում է ավելի շատ տեստ անել եւ հետո տեստ անելուց, երբ որ ամեն ինչ բարեհաջող է, նոր ոնց որ դա ընդունել որպես մասնիկ եւ արդեն եւ դասավանդել եւ օգտագործել, այսինքն այդ դանդաղությունը նաեւ դրանից է գալիս, բայց ինչ խոսք, հիմա շատ մեծ, այսպես ասած, ամուսնական կապեր կան big data-ի եւ մարքեթինգի մեջ, այսինքն այլևս այսօրով հնարավոր չի, երբ որ նույնիսկ կան առանձին կաբինետներ, agency-ներ, այսինքն ռեկլամնի ագենտստվաները այսօրով պարզապես ռեկլամնի ագենտստվա չեն, իրենք big data-ի մասնագետներ ունեն, իրանք այդ tracking-ները եւ այլն, արհեստական այդ բոլոր ծրագրերը իհարկե օգտագործում են, դա դարել է մի մեծ մեծ առանձին թեմա, որը իհարկե հետաքրքիր է, բայց լինելով դրական մարքեթինգի այսպես ասած բողոքող, այո, ես մի քիչ ամեն ինչում չէ, որ իրենց հետ համաձայն եմ, այսինքն նույն հարցն է, ես պետք է ընտրեմ իմ ճամբարը, այսպես ասած, ես ինչ եմ ուզում, մանիպուլացիա անեմ եւ վաճառեմ, թե պարզապես արդար լինեմ, շատ բաց ձեռ լինեմ եւ հետո վաճառեմ։ Իհարկե, big data-ով էլ կարող ենք հասնել հաճախորդին եվ իրեն ճիշտը ասելով վաճառել, բայց big data-յում ցավոք այսօրով մեծ մասը մի քիչ ավելի շատ, այսպես ասած, ուժի սև կողմն են ընկնում, քան թե լուսավոր կողմը, բայց ամեն ինչում, ամեն տեղել, նույնիսկ թվային մարքեթինգում էլ կարելի է դրական մարքեթինգ անել, դա ես համոզված եմ։ Հանուրյան, այնպիսի լայն թեմա է մարքեթինգը, որ կարելի է մի քանի տարի, եթե ոչ մի քանի տասնյակ տարի խոսել, որ Աման կենդանի օրգանիզմը ամեն օր այո ամեն վայրկյան փոխվում է։ Հիմա մենք փոփոխ 40 րոպե խոսում ենք, այդ 40 րոպեվա ընթացքում հաստատ նոր ինչ-որ մեթոդ, նոր մոտեցում, նոր գործիք է հայտնվում, իսկ այո նրանց հաստատ կարելի է խոսել։ Շատ-շատ շնորհակալություն, շատ հետաքրքիր է։ Հիշեցնեմ, որ իմ հյուրանի Հովանեսյանն էր, ով ապրում է Ֆրանսիայի Թուլուզ քաղաքում, դրական մարքեթինգի խորհրդատու և քոչ, ինձ հետաքրքրեց հենց դրական մարքեթինգ ասածը, և նորից հուլիսի 7-ին, ժամը 7-ին Quickstart-ի հետ Անի Հովանեսյանը անելու է վեբինար, մարքեթինգ մեթոդները մարքեթինգում,
այնպես որ առաջարկում եմ գրանցվել և մասնակցել շատ հետաքրքիր լինելու։ Շատ-շատ շնորհակալություն, Ձեզ Ալեքս։ եմ շնորհակալ, Սամվել, շատ իրոք շատ հաճելի խոսակցություններ, հուսով եմ, որ դուր եկավ ձեր լսողներին միշտ, և շնորհակալ եմ հրավերքի համար, ինձ էլ շատ հաճելի էր։ Բոլորի ուրեմն մեզ դիտելու համար շնորհակալություն, մեր հերթական միացումներ արտասահմանյան երկրներից, այս անգամ ֆրանսիաներ, և նշեմ, մեծ ուրախությամբ նշեմ, որ երբ որ խոսում ենք տարբեր երկրների փորձառությունների մասին, մինչև այժմ Հոլանդիա, Բելգիա, Ամերիկա Միացյալ Նահանգներ, Կանադա, Էմիրությունները, տարբեր երկրների հետ խոսել ենք, ու Հայաստանում հայկական մանավանդ երիտասարդ ձեռներեցների սերունդը տեսնում ենք, թե ինչպիսի լուրջ գիտելիքների ուրեմն առավելություն ունի համեմատած տարբեր երկրների ձեռներեցների հետ։ Միայն մնում է դաշտը ապահովենք, հնարավորությունները ապահովենք, որպեսզի կարողանան ուրեմն իրենց գիտելիքները Արտահայտել, դան այո։ և արտահանել։ Շատ շնորհակալ եմ բոլորի, բոլորի ցանկանում եմ լավ երեկո, եղեք առողջ և ապահով։ Մինչ հանդիպում, տեսնում Ձեզ։ ձեզ։